Երբ մի քանիսը վստահ անցնում են կարմիրի տակ, մնացածն էլ իրենցից անկախ մղվում են առաջ, շվարած վարորդներին մնում է միայն զիջել ու հեղափոխել։ Պահի տակ մոռանում ես, որ այս բոլոր նույն անցումով անցնող ամբոխի ոտքերը տարբեր տեղերից են եկել, գլխուղեղի տարբեր նյարդային իմպուլսներին հետևելով։ Ահա, հնարավորությունների ու տարբերակների անվերջ անտրամաբանական ծովից դուրս գալով շարքեր են կազմում անցումի վրա, որ հենց լուսացույցի գույնը փոխվի, նորից կորչեն, լուծվեն այդ ծովում։ Անցում, շրջանցում, գետնանցում, ընդհատակ, սկզբում, վերջում, մեջտեղում։ Ինչ է բարիկադների ծենկոմ, եթե երկու կողմն էլ բարիկադների ծենկոմը, նայես թե որ կողմից նայես, թեկուզ ասենք կողմնացույցով։ Բարիկադ է նաև տեսախցիկը, որից այս կամ այն կողմ գտնվելով նույնպես ստիպված ես կողմնորոշվել ու քայլ անել որևէ ուղղությամբ։ Ալո, ինչ ալո, լսի ես չգիտեի եբ անդրությունները, պաստորեն վաղն է, ես առավոտ 6-ին նկարահանումների եմ, ինչ-որ եվրեյների համար թագավոր եմ խաղում, հետո կարամ, բայց լսի, ես գրանցված եմ Գյումրի, ինչ-որ բլադ շենքի վրա, կյանքիս մեջ չեմ ընտրել, ոնց իմանամ, օգնեք իմանամ էլի, գերնի եբ կիմանաս, այսօր ես գրե եբ կիմանաս, ձեր նման ռեժիսորը Հայրած մեզի պրապարին ամբողջ Հայաստանի Անդակ էքս Ալել էխեք ճան Համիսեմ դու գուրդեր բդիշնիկ բանես Ասկան տեղը բդիշնիկ Անան տեղը 50 մետր վերև Դե եթե չի այդեղ ընդրատ տարածքի, բայց բանը չի կեր Ճեշտեք, իջեք ասիջան Ես ձեր տեղը վճար եմ կնացեք, հա Բայց Չեմ վերցնի, կնացեք Ասիջան կնացեք Աստված ձեզ էդ Աբրիս քեզ է Իջեք, անստից մատիվ կնա Լավ, օքեյ, լավ Քրկարի կորյանը աստամն է կնացեք Չուրինք նամիդի Գտար քեզ Ինչ ապտիկ ետնիմ Ընտրել եք ստեղ Չէ, առաջի անգամ դեն դրան, նյարում չեմ վաբշե Սվեր շիր այս Կանչետի Անգիս սրդով ես տանք Շահավաստերս Բարգարս կարկացակին Չէ, առաջի վերջի անգամ Հույսունի մյուս անգամ նսպես հիմար ընդրություն պես բաներ չի եղի Երկուշապտ իշնելու Ես կուզեմ կը երկուշապտին երկուշ չէ? Հա Անդեղ բաղուտներ կան Ես ու իմ ընտանիքի ինչ-որ տենց հիվանդություն ունենք բան պետքական եղնելու երևի կամ ինչ-որ մի բան անելու չէ։ Մենք արդեն մի 10 տարուց ավել հոցային կենտանիների ենք հոգ տանում, իրանցով զբաղվում ենք, ու արդեն տունը ահագին շատ շուն կա, արդեն վաղուց 10 տարի էլի, ու այդ իհարկե մի քիչ անսովոր է մարդկանց համար ու հետաքրքրություն է ստեղծում, անընդհատ կա դրա շուրջ ինչ-որ աժիոտաժ, շները
Են շները գիտես խի ենք, ես շատ եմ մամայի հետ քննարկել այդ հարցը, խի են շները, որովհետև տենց իրանք թույլ են տալի, որ իրանց օգնես, էլի, տենց չեմ ուզում ուրիշներին տամ, մտածում եմ կարանք ինչ-որ մի ձև իրանց օգտակար դարձնենք իրանց համար, հենց իմ շների մասին է խոսքը, ուզում եմ տենց թերապիայի, տենց ինչ-որ rest house սարքեմ շներով, կուջուր հայատներով, տենց գան այնքան, որ կերակրեն ու գան մնան մարդիկ։ Հաջո։ Ուդելուց էլ չեք կորվի, կոնշան գան։ Կստացի ձեր պահվածքը դուրս եկավ, հաճայք իրար վրա, բայց չեք կզ։ Աղջիկն է շատ համեստ աղջիկ։ Մալեց։ Հաջորդես։ Իրանց շները չար են, էլի, вообще կընտանի։ Չար է։ Դե մարդկանց հետո համեմատես, հա, ինչ է։ Ну, первое понуждено песня. Նույնիսկ արավ մարդիկ կան այդքսում է։ Պրոստը ինձ քթա բնության հետ իրոք ծանոթ չեն էլի մարդիկ։ Ես շատ եմ սիրել ու էլի կսիրեմ, բայց որպես բնություն է։ Հա։ Մենք կայֆավատ կեղնենք։ Եկել եք էստանք։ Հենց նոր է լանքաս։ Տենտեղ կերտաս կարող եմ տանք կտար։ Եկել էի ընդրել, դե։ Չէ։ Չենք պատրաստ։ Վադես։ Ով լեգալայզ կենե իրան կենե։ Լեգալայզ։ Ես էլ եմ լեգալայզ, ես։ Իկներ կամիշտ լեգալայզ։ Բայեր։ Հա։ Բայեր։ Կորուպացված համակարգ է, հələ, այսինքն ամեն մի անհատը, որ աշխատում է, ինքը նույն մառալնի թուլ դեմքերն են։ Ես համերը համոզված են արդենքը լնելու է, էլի, որ հանդած լեգալայզ է։ Ես մեր խերջազգել է։ Տաժը ոչ աճեցնելու ձևը գիտեմ, ոչ ծխելու ձևը գիտեմ։ Պիտի երտան էլի տսից չիդեմ չինական փսիկներ բերեմ, փսսնեն հանեն ծախեն ժողովրդի։ Երեխեքի վրա, էլի, գիտեմ ով չի դոր, մեր ազգի մեծ մասը պատկի է։
շատ կսիրեն ու հեշտ ու ուժեղ դիք սովետական մնացած այդ յորշի տենելու որ դե նարկ culture-ը դե legalize-ից են խոսում մարդիկ իմանան որ culture-ը աշխատի ֆատվաների չհանգստի չեք գալիս Այն ժամանակիշ մտածում էի underground-ը ինքը ինչ-որ մի ձև վիոլա գնալու չի պատկերացնում, որ կարելի է կոնկրետ ինչ-որ մի բաներ անել, որովհետև նախ այդ մթնոլորտը չէր էլի, որ ինչ-որ մի բան կարելի է, պետք է մենակ կռվեիր, то есть այդ էր։ Ինչև իրանց ծեծելը ամներ ծեծանքերը ու այդ ժամանակ կարդում էի Ամեն մաման ասում էր, որ պետք է մարդը չծեծեն Մի օր ասավ գնա ծեծի, ես է ծեծի Մեր տունն դե սա այնտեղից մինչև այստեղ ծեծելով բերել եմ փետով երկու աղբորը ու գցել եմ ֆանտոմների մեջ ու գնացել եմ տուն, ասել եմ ծեծել եմ, հետո այդ երեխեքին տարան եմ ինչ Մանանոց Կեցես Ու սկսվել է դրանից Հերթական անգամ կռիվ էր արել մեր փաբում, ես նեղացել հետը չէի խոսում, մեկ էլ լուսադեմին երկու հատ նապաստակ ձեռը եկավ, ինքը այդ ժամանակ գազանանոցի թռչունների բաժնի վարիչն էր, մի քիչ սիրեցի, հետո համոզեցի տարավ տեղը դրեց, մի անգամ էլ էլի կռիվ էր արել փաբի բակում, կատաղած եկա բորդյուրը գետին պոկեց ու շպրտեց մեկի վրա, ամիսներ հետո հիշացրեցի այդ դեպքը, ասեց դե երևի թուլ էր կպած Մինչև, կստացի հեղափոխությունից հետո մարդ չեմ խփել Աննազգարուն ասա Աննի ժորը Նախ կամացից էներգիաները մարում է իմ կողքի մարդկանց Զգում եմ իմ մեջ էլ է էներգիան, այդ ցանկությունը, որ ուզում էի բան անել, կստացի հենց ռևոլյուցիայից հետո էլի մարում է, որովհետև դանդաղում է, խնդիրներ կան եւ այլն, իհարկե ամեն տեղը կան խնդիրներ, ուղղակի այդ թափը, որով ես տենց ուզում էի կպնեի, հետ չէր համընկնում այդ խնդիրների հետ, էլի ու տենց մի քիչ խեղճացել եմ Քայլում էի երկու հատ բան, նոթևան մարդիկ, ալկոգոլիկ ու կռվում էին իրանք, մարդուկին էին, իրար հետ ալկաշնում են, իրար հետ քնում, հելնում են սկամեյքին, հա, բայց կռվում էին էլի, Լիարժեք մարդ զգա էլի երևի, չեմ կնա բան անեմ Առողջ սոցիումում ապրի երևի ամենակարևոր բանը դել մինչև իր կյանքի վերջը պայքարելի է հաստատ Ամենուր մարդիկ մտքերով դոգմատիկ Ամենուր գծած երկար սահմաններ Նոր սահմանումներ, որոնք ժխտում են հները Ու դարերով չփոխվող մարդկային զգացմունքներ Ամենավերջում ձեզ խոստացված նվերը Կպարզվի, որ կեղծ էր սուտ ու հորին վար Կստանաք մերժում ու ձեր խոցված ներվերը Կարդարացնեն ձեզ ստեղծելով կյանքի նոր վարկած Մարդիկ հանգած, են մտքին են հանգած Որ բոլորն են հոգնած, պարկած ու անցած Ժամանակում ա եղել մենակ ուրախությունը Իսկ հիմա խնավատ ու զզվելի ա դրությունը Մենք ուրախ ենք նոր երկին մեր պլեյլիստում Իսկ դուք տխուր դեմքով ամբողջ օրը նստած եք ձեր նիստում Ենք մեր տեղը գրտել ենք արվեստում
Շամին առագաստում Ներս կանավը սլանում Աբաց թողում The first few days that I was here, you should have seen me on the sidewalks, you know, because I came from Montreal, like fast city, like always fast paced. On the sidewalks, I would be walking like zoom, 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 like through all these people. And now every time I come here, like Vanuatu really forces me to slow down, and I love that. And it somehow time moves very differently here. I made this comparison that in Canada, time moves slowly, but in a non-pleasurable way. And in a way that you feel like is boring or you're wasting time. And here time also moves very, very slowly, especially compared to Yerevan. A day in Vanuatu, I feel like you could fit in so much more than in any other place. And something about this kind of extension of every hour, to me, is very pleasant, as opposed to in other places where it's like a similar sense of time slowing down, but not in a pleasant way. But I don't know, again, it's just my reaction, right? But I think a lot of people, if they give Vanuatu a chance, would feel the same way. Sergic. Հեռացիր հիկ իմ միսապիր Հատ է չէ Հկային միացիր I was in Yerevan and it was crazy. Oh my goodness, I've never experienced anything like that in my life. Oh, like, and I don't think I ever will. You know, it was like a once in a lifetime, like once in a world opportunity experience. Everybody was just so happy. You know, like anybody you see, like you know you can smile at, you know you can like share in that joy because it was such a victory. You know, it was a really beautiful thing. And then so I come back to Vanuatu when like Pashinyan got accepted was written in as Prime Minister on May 7th or 8th. One of those 2 days, okay? So on that morning, I was driving to Yerevan and we were with me and like 3 other of our friends were in the car and we were trying to get to Kharaparak in time for Pashinyan to, you know, be elected or like whatever, inaugurated. And then we got stuck in traffic, you know, like before you cross this bridge where it's like the cognac factory. Okay, so we're like all in traffic and we're listening on the radio and it happened. And all the cars start going crazy, like honking. Everybody like gets out of the cars, like starts hugging each other. Like it was such a nice moment. I don't know, I'll never forget that. It was so beautiful. Even though I didn't really understand the gravity of like what it actually meant for Serge to step down because I wasn't here, you know, for all those years of like his terrible corrupt power or whatever. But you know, I understood like the significance of it. It was cool to be here. It's really cool. For sure. Like, and I'm very conscious of the fact that okay, so let's say like me here, like I was mentioning earlier, right? That like some of my friends who are kind of closed-minded have told me that since they've been friends with me, they've really opened up, like all this stuff, their perspectives has changed. I'm very aware of the fact that like if everybody did become open-minded here and kind of have more of a free spirit, that this sense of community, this understanding of friendship will suffer. It will. Because I don't want to say those things are mutually exclusive, but it's kind of like what always happens, right? Like as soon as because like why are friendships so strong here? Why is the sense of community so strong here and the sense of family? It's because of all the tragedy that's been here, right? It's because there has been so much hardship that there was nothing to do other than rely on each other. And when you're in a circumstance where you have like economic stability, where you have independence, you don't have this necessity to support another human being, so you don't learn how to do that, right? And this is something that I think is very like circumstantial, and I'm not like you know, like there's this whole concept of Armenian blood, right? Like makes you like this. Like obviously I don't believe that. It's so about like socialization and being raised in a certain context. But it doesn't make it any less valid, right? Just because it's not actually connected to being Armenian by blood doesn't mean that
Armenians aren't stereotypically much better friends, much more supportive families, and much better at like having community and like I feel like the reason I'm so comfortable here is because I've had like the ultimate privilege of being able to see a lot of the world and being exposed to like a lot of very different people and different perspectives, and I've been able to come here and kind of relish in all of these positive aspects that I'm talking about, right? Like the strong sense of community and like lovely friendships, but I still get to have that worldly perspective that's very open-minded and kind of thinking outside of the box all the time, and this is like a formula that makes me very, very happy here. Because I mean, how did the revolution happen? Like everybody was just calling their friends on the phones. It's not like there was like any event where everybody's like, okay, here we go. Like, you know, when they were like closing down patahական, like it was just friends. Like you would just call like everybody in your address, like we're going here, and then that's like how it happened. Like something like that. Not that it like never, like it would never happen in North America, but I don't know. If you think about like the Women's March in DC that happened like 3 years ago, like or it's happening right now too, right? Like how did that happen, right? That didn't happen at all as organically as the Armenian Revolution happened, right? Like that was a planned thing with social media strategy and like all of that, right? And of course it's not a comparable context in terms of like size of populations, right? But it's still like the fact being that for Armenia's revolution to happen, the culture that is here is very much what fostered it, right? I don't know if like, well, I mean, think about it. If like if Armenians were as like independently oriented as Americans or Canadians or Europeans, like the revolution wouldn't have happened. Like nobody would be calling their friends. Я понятия не имела, что в Анадоле даже так много людей живут. И я поняла, сколько людей тут живут, потому что если повседневно просто идешь по улице, если не в центре, ну вот в центре там много народа, но ты никогда не чувствуешь, что тут люди живут. В принципе, такой дохлый город. ու տարածվել է մեր ռեսպուբլիկայի նշանավոր քաղաքներից մեկը Կիրովականը։ Օր-օրի բարձրացող այս քաղաքում ժողովրդական տնտեսության զարգացման համար լայն հեռանկարներ են բացվել։ 4 տասնամյակ առաջ աննշան գավառաքաղաք նախկին Ղարաքիլիսան այսօր դարձել է ծանր ու թեթև արդյունաբերության խոշոր կենտրոններից մեկը։ Հայկական ազգային ճարտարապետության ոճով կառուցված Կիրովականը ասես խորհրդանշում է սովետական Հայաստանի 40-ամյա փառքը, նոր կյանք կառուցող մարդու երջանկությունը։ Ազատության Դավիթ, աման, սովորով նայելի սաղ բարիերները թրջում է, բալի։ Երբ ես դպրոց գնալու, I don't know. She said she wanted more animals. Do you like our logo? This one? Yeah. So we're doing a video about the dogs of Vanadzor, kind of the situation with street animals, and my friend Hakop, who's here, has been taking care of the street animals for a while, so we've been filming over the last few months, and when this video is done, it's going to be used for like a crowdfunding campaign to open a veterinary clinic in Vanadzor. Kстати, this would be a good shot. I just need to tell you like a 10-minute. Okay, but look, so I think, here, come, let's watch it. Let's go. What? We were filming for this morning about like kind of gender discrimination in terms of housework and how women are prevented from time to like do what they want or learn what they want. Այսօր ասում եմ վիվասել եմ տեսել ուսում է, դες հեռախոսով խոսում են, ասում են հայինի համար սեղմի մեկ, ռուսկի языком два. Նաշվիցի два. Մերին էցի ծարասի սաշկագործի բակասել է։
being surrounded by like something that you don't understand or being able to like turn off your understanding, right? Because you can try. It gives you more space to think. Like I feel like there's more room in my brain. I remember when I returned to Canada, I realized that like when I was on the streets and public transport, like I could understand everything that was happening around me, and there was just like more commotion in my brain. And here, like I feel more in control of my thoughts. I feel like more grounded and kind of goal oriented, just because there's less like shum. 2, 1. Coffee. There are a million projects, like when you talk to people in Balanzot about what social issues there are, like you can like go all day, you know, getting like new ideas. So there's a long way to go, but like Creopia specifically, like our goal is to use like the creative arts to kind of bring awareness to these issues, and video is our main medium for that now. So yeah, I think our start is going well, and we'll continue going in that direction. And now I feel like okay. Նավորություն։ Այդ ինչ է։ Նվորություն։ Բնավորություն։ Բնավորություն։ What is բնավորություն? Character feature. Like բնություն, like the nature of a person? Բնավորություն? Huh? That's a good word to know. For him. What's your favorite Armenian word? Ոչինչ. Tam ջարդի։ Կովիկները, մում, ճագարները, ծպծպները։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Որը դզում է, մարդը նեղված է, այդպես անում է սա։ Ես ոնց որ Նիկոլ Փաշինյանն էլ նետեչ հասկանաս ինչ է խոսում։ Նիկոլի հետ էր խոսում։ Արա ոչ ջոգում, ես Նիկոլի հետ։ Սուր ասում ինձ։ Հեկազար հարուտ ես գրել։ Կակիր գործի մեջ արա, հիմա հեղափոխությունը 90 տարի հետ է, լինելու չեն ժոգում։ Հավասեք ինչ-որ իշխանափոխություն ալնում կամ հեղափոխություն ալնում կամ ես իմով այդում, բայց մեծ հաշվով այտենց ինչի համար այտենց ես արել եմ, ոնց որ իմ ուզածը եղել է, դրանից հետո օրինակ էլ ինչ պետք է անել։ Ի՞նչն է քո ուզածը։ Հեղափոխություն եղավ։ Դզում եմ։ Չգիտեմ այտենց ուրիշները ոնց են մտածում հեղափոխություն եղել է, թե չէ, բայց հեղափոխություն եղել է։ Հետո է իշխանափոխություն եղել։ 23-ին հեղափոխություն եղել, 24-ին հետի զգացվել է։ Ու вообще 23-ին եղել է։ Այդ որ ասում են այդ իշխանափոխությունն ա եղել, բանման, sense ֆլան, ֆստան, բանման, դա այտենց ոնց որ 3-րդ չորրորդականն է։ Իշխանափոխությունը մայիսի 8-ին ա եղել, որ Նիկոլը գնաց վարչապետ։ Բայց այդ 23-ին որ քաղաքը պոռնո էր, ու Հայաստանը։ Sausage party-ն տեսել ես։ Sarge, all'attacco! Fruits on a go!
Սոսի շպարտին էր ամսի 23-ը, լուր։ Ես տենց էին կանում ու տենց իմ մոտ սոսի շպարտին, պրոստ են վերջին կադրները չկար է։ Սաղ իրար գրկում, զասում, ուռում, պաչում եմ ասը, ինչ ասես անում են ոչ մի դուրս ասեմ, խորված էին անում, քյաբաբ էին սարքում, արդեն ոնց որ ամեն մեկը իր մլիցեն էր էլի։ Ինքն էր որոշում ինչ անի, ինչ չանի, բայց ինչ ուզեր կարա իր աներ էլի, կարա իր մարդե ծեծեր, սպաներ, գողանար, ասենք, ծխեր, լրիվ քո ձեռնում։ Պոլնի բանած, անիշխանություն է էլի։ Դու կարող ես բացատրություն տալ կամ բացատրություն տալուց հրաժարվել։ Այսինքն որևէ մեկը ինչը? Շատ լավ։ Որտեղ եք առաջին հարկում եք, թե երկրորդ հարկում։ Ում մոտ եք կոնկրետ։ 15 րոպե շուտ եմ թողել։ Առավոտյան սահմաններում Հայաստանի համալսարանի անցումներից մեկի տակ փակսել ենք մեր արվեստի գործը, նկարը հատկացված պատի վրա, որտեղ կային տարբեր տեսակի հայտարարություններ, հետո մի ժամ պես մնացին, ոստիկանները եկան, հրամայեցին որ պոկենք, չպոկեցին, մենք ասեցինք ինչի պետք է պոկենք, եթե կան այստեղ ուրիշ հայտարարություններ, բա ինչի էսի չեք եկել պոկեք, հենց մեր նկարն եք ուզում, շեշտում են պլակատ, մենք շեշտում որ մի արվեստի գործ է, պլակատ չի։ Արտակին, ապտակին, քաշտվին հատակին, վնասվածքներով արտակին, հետ պաստա առակին, հեյ, հոհ, հեյ, հոհ, ինքը չունի մոտո, բոլորը սովորել ենք, հենց արտակը մտավ, երկեցինք ես երկը, ինքը ուրախ է։ Ինչ մասն է խոսքը։ Այն ճուվակ ինչ ենք նկար, ժորը։ Հա, ճուվակը ով է։ Ժորն էլ մարդ մնացել է։ Ժորը նկարը բրցել ենք։ Ինչ ազատ ես գցում եմ, ես սկսեցի աշխարհություն անցում, ստամ տունը ինչ եմ կարող անցել։ Մի ոտի վրա եմ լռում հետո։ Բայց լավ։ Թե աչքունես աշխարհություն։ Այս մեկ։ Ողջույն։ Որպես ամսի 1-ից հետո ասում եմ շնորհավոր գիտեմ ծնունդսը։ Ատակի մահախոսականս նկարում։ Բարդոս ախպեր։ Կարամ տունը ցույց տամ։ Վաճառվում է բնական։ Այս Սոնայի սենյակն է, հիմա մերին է քնում։ Այս Նարեկն է։ Այս Մուրատն է։ Մաքինարտի թանգարանն է։ Ամերիկյանն է երևում, Նիկի տունն է երևում։ Փաշինյան։ Մատով սուշիդան չջարդեն մատած։ Այս ամենը։ Ճոգար։ Ես ամեն նկարելուց հետո մտածում եմ զարգանում եմ վառոս կողին կամերան։ Տենց ինչ որ երկար են որ տենց ասում են աշխատեք, արա աշխատեք, տենց աշխատեք։ 8 ժամ պետք է աշխատես, այդ արվեստագետներն էլ է վերաբերում։ 8 ժամ աշխատեք, տարեք ծախեք ձեր նկարները։ Միջև հետո ձեզ լավ տեղ կտանք, մոտ կլրվսնեք ձեր համար։ Դրա համար հիմա ոնց որ արվեստագետները պետքա էտեն հարցականի տակ դնեն, էլի։ Արա արվեստագետն է հիմա հարցականի տակ ասում, գիշեր։ Դա արվեստագետը միշտ հարցականի տակ։ Արվեստագետը ակտիվիստն է։ Ցեյ համարն բար, B26-ի նկարիչ։ Ֆետիշ ունի B26-ի։ Հիմա բայց դռները բացվում, բայց ֆետիշը դարձած չէ։ Չեմ մտել ներդարը։ Այդ փագեր ներբայնացնում էր։ Բացար պետք չէ։ Չէ, չգիտեի մեջ ինչ կա, հիմա այնքան ֆոտո ես տենում, պետք ունի կետ հասելի։ Բան չտենց, աբիզալովկա պետք է տաս մտնես տենաս ինչ կա։ Բայց որ փակեր աբիզալովկա։ Այս մենակ բացում։ Փագեր ամենակապ կողով ասելուց տես չգիտես, ուզում էին մտնել ներս։ Բայց մի հատ բան պրիզնատ կա, ես կյանքից մեջ գրաֆիցի չեմ արել։ Ինչ ես արել։ Դե կարևոր չի ինչ եմ արել, բայց ուզում եմ մի հատ բան ասել, դες քանի կամերա եմ միացրած։ Ժմ լիքը մարդ դες գիտի գրաֆիցի եմ անում, բայց չեմ արել։
հեղափոխությունը եղել է, առաջ մի հատ սահման կար, այդ սահմանը այդպես քիչ մարդիկ են անցնում։ Այդ սահմանը քանդվեց, հիմա դե ֆակտո չկա այդ սահմանը։ Այդ սահմանը չկա, այսինքն սաղ այս դաշտը ասենց ազատ է, ամեն ձև։ Ու հլը մարդիկ այդպես բանի մեջ են, էլի, այդպես դոզայի մեջ են, ասինքն չեն բանանում, այդպես ջոգում որ Ունդե կարան ասեն, այդ առաջ էլ է իր ասում ջոգում ես, պրոստը առաջ տես մասսայական չի, հիմա ասենց չորով պաբլիկ ասում են, արա չկա այդ անտերը, ոչ մի ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես, այն ժամանակ որ կարող է ինչ-որ մի բանից վախենալ, հիմա էլ չի լինելու, ջոգում ես, ու դու էլ էլի ոնց որ տեղ ասենք մեկ այն սահմանի այն կողմը լրված ես, գիտես որ բացա, բայց տես վստահ չէ, չես էլ ուզում փորձես, այստեղ Սերժի մասին խոսքը չի կամ ասենք բան Իսկ հիմա Սերժը չէր պատկերացնում էլի այն արվեստը, որը իր ժամանակ կատարվում էր, կնի street art, կնի ինչ-որ contemporary art կամ ինչ-որ քաղաքացիական շարժումներ, որոնք էլի ինչ-որ ժամանակակից արվեստի դրսևորումներ էին, ու որը տենց հանգեցրեց բռնի թավշյավոր, բռնի ոչ բռնի հեղափոխության, նաև այդ արվեստը հանգեցրեց, որտեղ այդ արվեստը ընդհանուր եմ ասում էլի, ժամանակակից ակցիաներ եւ այլն դրանք ոնց որ նպաստեցին մարդկանց արտանալուն բանին միտքը փոխելուն էլի ինչ որ նոր բաներ անել ինքը դրան ուշադրություն չէր դարձնում որտեղ չէր պատկերացնում թե ինչի կարա վերածվի լավ դու անցեք բանի բաթոքը դու արդեն միտք իմաստ չուներ նախորդ մտածել ինչ կարելի անել։ Մենակ առաջի օրը ոնց որ նախորդ մտածեցին մեր ընկերները ինչ կարելի անել, մի ցելի օր մտածեցին որ հաջորդ օրը ինչ անել, հաջորդ օրը գնացին ջոգին որ լրիվ ուշ բան են անում միասնալ, ու հասկացան։ Եղել է էլի մեր պատկերացած։ Դες մի օր եղավ, այդպես ու հասկացան որ այդպես պետք չէ, էլի պետք է ուղղակի գնալ։ Այդ պահին արդեն այնքան բան կա, ոնց որ ոնց չգիտեմ, առաջ բաներ ամ գնում էր նկարչական խանութից ներկերը առնում էր այդ վրցինները, բաները, այդ պատկերավոր եմ ասում էլի, ու գնում էր էծուտնիկի դեմը կանգնում էր նկարում էր, իսկ հիմա ոնց որ դու սա գալի քաղաք, սա քաղաքը էծուտնիկա ներկերը շարացան, վրցինը շարացան, որ ուզում ես վերցրու, ինչ ուզում ես գույները խաղա իրար հետ, հիմա ստացի։ Լսի, ես բռնաքի մեջ եմ, անվարդ ես հիմա բռնաքի մեջ եմ, ես արդեն մի տարի public ամեն օր որ զարթնում է, այդպես ընդհանրապես չենք մտածել ջոկում ես, դաժե մի հատիկ պլակատ այդպես գրել, որտեղ ամեն ինչ կար, ու եթե դրա կարիքը ոնց որ էր, տեղում կարա իր աներ, էլի։ Դա ասես տեղեր պետք չէր հոմի նման կամ բան այդ ժամանակ։ Ինչ կա, ոշում այդ փողոցները մեր անում, միտը փագում էր, լրվստում էր, ֆլիրտ էր անում կամ խոսում էր, կամ ֆիքսն էր։ Մի բան անում էր ոշում, բայց կարևորը փողոցը դնելն էր։ Այդ գործողությունը ոշում է դրա անհատ, սա անհատ է, բայց այտենց որ ուշադիրը այդպես ֆռֆռայր քաղաքում ունենք նարեկը այդ կարար, ասենք, ասել որ խանջանում լրիվ ուրիշ ասենց ինչ-որ տուսով կա հավաքված, լրիվ ուրիշ ասենք ձևով են փողոց փակում, ուրիշ բաներից են խոսում, ուրիշ մտքեր ունեն, ասենք նացիստ են նրանք, ինչ-որ ձախերն են, ասենք, ընդ աչերն են, ընդ ասենց մեջտեղներն են, ընդ ասենք ինչ-որ պոֆիգիստներն են։ Ոչմ դες այդ էր սաղ բանը, կայֆը։ Իշխանության բոլորին ճանաչում են, բայց իրանք ուզում են, չէ՞, որ սա ժամանակակից մշակույթ ձևավորվի։ Ասում արտակես։ Ուղղակի ասել, ամաչը պետք է Չէ, մասը մեկ ասած Նիկոլը ասենք ստրիթ արտի մասին չգիտի կամ ասենք որ ոչ չգիտի ասենք, լսի պրոսը փասած դուսակալի սա ակցիաներից տեղյակ աղը դաժի ինքն էլ ասենք ինչ-որ են impeachment-ի ժամանակ ասենք ինչ-որ sense բաներ արել, պրոսը փասած դուսակալի, որ եթե ստրիթ արտ ակցիան ես հիմա, դա վատ է։ Արա չեմ ասում վատա, բայց դու տեսես միացած դրամ ասում եմ սպորտա բանա, ասում եմ ոնց որ դու թազա իշխանությանը սպորտ ես։ Վատա սպորտ անում։ Հա, դու գնա արա ջոգում ես, դու ես կառավարություն։ Ինչ առումով։ Ինչ ամեն ջոգում ես, իրանց ավելի ես լեգիտիմացնում, ավելի ես լեգիտիմացնում իրանց։ Հա, որ ձևական կրնի հերնեմ ասենք Նիկոլին գրեմ ճանաչիր թշնամուտ, ասենք Նիկոլին նարել, բան, Սերժին նարել ենք, Պուտինին նարել ենք, մի հատ է Նիկոլին անեք, էլի։
հեղափոխություն անող մարդիկ են հայտնվել կառավարությունում, իրանք գիտեն, թե կոնկրետ եթե մի հատ ակցիա է լինում, այդ ինչի կարող վերածել, որտեղ իրանք այդ ամենի մեջով անցել են, իրանք պատկասում են, ինչ կարող լինի, ինչ վտանգ կարող իրան մեջ պարունակի, իրանց ասենք ներկայիս իշխանության համար։ Դրա համար այդ բոլոր վտանգները, որոնք որ պոտենցիալ կարան իշխանափոխության վերածվեն ինչ-որ մի բայի կամ ուղղակի ինչ-որ բան խոչընդոտ լինեն նոր իշխանությունների համար, իրենց կամ տանում են կառավարություն, կամ մտցում են ինչ-որ պարտիաներ բան ու այդպես այդքան հասարակությունը հիմա այդպես անհասկանալի վիճակում էլի։ Այդ ապրիլի 25-ի հեղափոխությունից հետո 3 օր հետո մի հատ ստրիտ արտ արեցինք, ցես ցեկո, փիլաքանչիկով, տակկլեյով, տենց երբեք այդպես բան չի արել, էլի նատուրեն դաժան չարբախի չոլերում այդպես չէր։ Կողքը բերե ուրիշ ստիպ տա, դա հետաքրի բերե կողքը ուրիշ ստիպ տա նավը, ոնց որ ջոգեր են, օքեա կարելի է ստել անել, ոնց որ պատարտեն դառնում էսում է։ Իմ կարծիքով ինչ որ բան անելը հիմա, հենց հիմա, դուբոյ, կարևոր չի ինչա, այս public-ի մասին խոսքը։ Ոնց որ սպորտա այս իշխանությանը։ Ես հիմա գիտեմ, որ street art անեմ, հենց այդ էլ ուզում եմ սա։ Ու իշխանությունները։ Ոնց որ Սերժը ժամանակ չէր ուզում, բայց ոչ մի բան չէր անում դրա դիմաց, մի երկու հատ բշկում էր բանան, նայած ինչքան էր ներբեր ուտում։ Իսկ հիմա ասենք հենց այդ ուզում են, որ անընդհատ սպասում են, էլի, որ տենում ես ասենք այս թազա իշխանությանը տենց ինչ-որ մարդկանց, դա բան չես անելու, բան, աստենետի որ է աջոք, մեզ իշխանությունը քեզ ասում է, «Կանա ստրիտ արտանես մեր դեմ բան սենց ինչ-որ»։ Ասենք գրեմ այդպես այդպես օքեյ կլինեն էլի դրան։ Կասեմ դե արվեստագետա այդպես ասեց, արվեստագետի խլեշը խլեշ չի։ Երբ ավտոմեքենաների ծովը, կապիտալի հոսքը վարարում է ու դուրս գալիս ափերից, հետիոտները սեղմում են պատերին կամ ընդհատակ անցնում։ Ազդանշանների ու հայհոյանքի այս տարափում կարևոր է հիշել այն մի պահը մեր քաղաքական պատմության մեջ, երբ պարզվեց, որ կարելի է մի քանի հոգով ըմբոստանալ, կանգառից դուրս պահից կանգառ պահանջել, վրաններ խփել հեղեղուկ երիտասարդ անցումնայինում։ Այսօրը սենց բաներ ա դրած, կաս կողը նկարվես։ Բայց ավելի լավ է, որ Նիկոլի հետ նկարվես, որ գալիս է նենց էց եկավ, առավոտը սենց ինչ-որ միջևեր գնաց, մարդը մի հատ ֆոտո արին հետը, տենց, մտորված եկավ, կրակը շուր տվեց, տենց։ Իսկ դու չես նեղվում, որ չես նշում տոները, այլ միայն նկարում ես դրանք, կուզեիր նշեիր քաղաքացու տոնը։ Բայց ցերեկը թեթև նշում էի, սենց ինչ-որ, որ երաշիսունը դրած պարում էի տակն տեք մեկ էլի, ուրիշնա չեմ պարում, ես պարում էի, չգնեմ։ Հելա չեմ դրոգել ես տոնի խորորդը որ նա էլի, այդ կացած ինչով ատ աղբևում ուրիշ տոներից էլի սովորական, որ ջոգեմ երևի տենց պարս կլիք Ավետի անջատի բանը մաս Մենք ես երկից ենք իչել դրա համար քիչ ենք Դուք սաղ չորացնում եք մենք որոքի չենք Մենք որոշի չենք կանգնած եք շարժի չենք Ես երկից ենք իչել մենք ես երկից ենք իչել դրա համար քիչ ենք Դուք սաղ չորացնում եք մենք որոքի չենք Մենք որոշի չենք կանգնած եք շարժի չենք Ես երկից ենք իչել մենք
Ուրեմն անցած տարի էր ու այս ժամանակները, որ հոկային էինք մերժում, ես էլ տենց քայլերթից հոգնած եկել էի տուն, որոշեցի, որ պետքա Չարենցին հարցնեմ, ինչով է վերջանում, Չարենցի հոգուն բազմահատորյակին, թե ինչով է վերջանալու հեղափոխությունը։ Տենց բացեցի պատահական էջին ու քանի որ պատասխանը շատ դիպուկ էր, գրեցի պարոն Փաշինյանին email։ Չարենցագուշակություն։ Այսօր որոշեցի Չարենցի բազմահատորյակին հարցնեմ հեղափոխության մասին։ Այնքան դիպուկ էր նույնիսկ ձեր անունով, հիմա այս email-ն եմ գրում։ Երբ հողմերում խուլ ու մթագին, ինչպես գարնանը ելման ջրեր, հորդել գալիս էր ուժ մի նորեկ, անկազմակերպ դեռ անգիտակից։ Երբ խորշերից խոր կյանքի տակից ելնում էր ուժը մեր ապագա, հորդում էր կամքը իրահագին, մեր հորձանուտը բանվորական։ Երբ մեր երկրում հին ու շարունակ քեռին Նիկոլներ նիզակ ճոճել, ելնում էր նոր մի բանակ, որ հոկտեմբերն էր կյանքի կոչել։ Օ երկունքով խոր մահվան գնով կոփվում էր կյանքը մեր իրական ցավով, ելնում էր արև մի նոր երկրի վրա մեր նայիրական։ Շնորհակալություններ ու մինչ վաղվա հանդիպումը հրապարակում Նարե։ Տենց